On parle de ce parlons roucassian. Balances. Պարոն Ռուկասյան, խոստացվածի համաձայն այսօր ազատ խոսք հաղորդաշարի շրջանակներում ձեզ հետ հեռախոսազրույցի միջոցով փորձելու ենք ստանալ մեզ հետաքրքրող հանրությանը հետաքրքրող մի շարք հարցերի պատասխաններ եւ թերեւս ձեզ պետք է խնդրեմ նախ առաջինը խոսենք այն մասին, թե Հայաստանում իրականում տեղի ունեցան խոստացված այն բարեփոխումների գործընթացը, կարող ենք ասել, որ մեկնար կտրված է, երբ իշխանությունները խոստանում էին իրավական բարեփոխումների լուրջ գործընթաց Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր կարծիքով իրականում ինչ պատկեր ունենք այսօր եւ այս առումով ուր է հասել Հայաստանը։ Նախ ես շնորհավորում եմ ձեզ, շնորհակալ եմ ուշադրության համար, շնորհավորում եմ նոր այդ հեռուստապրոյեկտ ասեմ, ինտերնետ պրոյեկտ ասեմ դրա կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Եվ հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Այո։ Ցավոք սրտի մենք դա չենք տեսնում, որովհետև արդեն անցել է հեղափոխությունից 2 տարուց ավել, սակայն մենք ունենք 0 դատավճիռ։ Այն Հայաստանի Հանրապետությունը տասնամյակներով թալանած, գեղեկած, մարդկանցից ոչ մեկ մինչև օրս էլ չի կանգնել Հայաստանի արդարադատության առաջ։ Տասնամյակներով պատվերով դատված շատ մարդիկ զրկված եւ տնից եւ աշխատանքից եւ ամեն ինչից, դրանից ոչ մեկ չարդարացվեց։ Այդ մարդկանց դատողներից ոչ մեկ չենթարկվեց քերական պատասխանատվության։ Այսպես կոչված անցումային արդարադատություն մենք դա չտեսանք։ Դատավորների վեյթինգեր դա բացարձակապես մենք դա չտեսանք։ Իրավական համակարգը չմաքրվեց այն ախտից, որը որ ձևակերպվել էր տասնամյակներ շարունակ։ Նույն մարդիկ, նույն կադրերը շարունակում են պաշտոնավարել։ Եթե մենք վկայենք անգամ ամենափոքր ստորաբաժանում հատուկ հնչական ծառայությունը, նույն քննիչները, նույն տականքները, որոնք որ կային նախորդ ռեժիմի ժամանակ, որոնք որ պատվերով մարդիկ կային դատու, նույնությամբ այդ մարդիկ մնացել են իրենց հաստիկների վրա։ Միացել է հիշեք այն հաց բերողին սպանած քնիչին, այ հատուկ քնչական ծառայության աթաթուրքի դեմքով ինչև որը սկա։ Իմ գործով անցնող բոլոր քնիչները, ինձ ծնողի այդ արևակման գործով անցնող նույն քնիչները, Գարիկ Բեկոյանը ինչև որը սկա եւ շարունակում է պաշտպանել մարդ, որը պարել է ողայի դուրքի տակ։ Հատուկ քնչական ծառայության պետը բացարձակապես ոչ մի բան իրենից չի ներկայացնում։ Ոնց նախորդն աշխատել է Վարան Շահինյանի հետ, ղումարված տականքը նույնությամբ աշխատում է ինքը։ Հասկանում եք, վեկալում եք քնչական կոմիտեն, նույն պատկերն է, վեկալում ենք դատախազությունը, նույն պատկերն է, վեկալում ենք ԱԱՀ-ն, նույն պատկերն է։ Պարոն Ռուկասյան, հիմա եթե սա թավիշ է, սա խաթարակություն է, սա թավիշ չէ պետք է։ Պարոն Ռուկասյան, այսօրվա իշխանության բազում ներկայացիչներ, ովքեր ժամանակին ընդդիմադիր դաշտում էին փորձում իրենց պայքարը, այսպես ասած, առաջնանել, նրանք ժամանակին այդ նույն ձեր թվարկած անձանցից, այդ նույն ֆիգուրներից շատերին բնորոշում էին որպես կոռուպցիոներների, որպես պոտենցիալ հանցագործների եւ այլն, եւ ինչ է ստացվում, դուք հիմա ասացիք, որ այսօր ունենք 0 արդյունք, այսինքն ինչ է ստացվում, նախկին ընդդիմադիրները այս դեպքում զրպարտում էին այդ նույն անձանց, երբ նրանց ասենք որակավորում էին, պիտակավորում էին, թե իրականում խնդիրը բոլորովին այլտեղ է։ Ես հասկացա ձեր հարցը, նայեք, արևածակ մայրամուտ այդ ամբողջ ընթացքում, երբ որ ազգային ժողովի նիստերն ընդանում էին ժամանակ, հայդարժան մեծագող Նիկոլ Փաշինյանը, ուզում ասեմ, առավոտից մինչև երեկո քննադատում էր, չէ՞, Հովիկ Աբրահամյան, Չխան Զաքարյան, Աղան Հովսեփյան, Վլադիմիր Գասպարյան, Բեգլարյան, եւ այլն, հա՞։ Այո։ Բոլորը կաշխատել են, հանցագործ են, թալանել են, լափել են, մղսել են, պամիդորի գործ, չգիտեմ ինչի գործ, եւ այլ, բայց ուրա։ Այսօր դրանցից ո՞ր մեկն է պատասխան տվել իր արազների համար։ Եթե անգամ ենք ընդունենք այն լուրերը, որ դրանք մուծվել են եւ իրենց ազատությունը վայելում են այդ մուծման հաշվին, Հանրապետության հրապարակը ժամանակին ողողված էր 250-100 հազար վարչապետներով։
Այդ մուծումների հետ կապված ժողովուրդը պարտավոր է, ասենք, խոսքի պայմանալու, խոսքի օրինակ, Իշխան Զաքարյան կամ Բեգլարյան կամ Հովիկ Կապարյան, ինչքան վճարել, ինչքան թալանացի դիմաց, հա, վճարել է 30 միլիոն դոլար պետությանը, բայց ինչքան թալանել եւ ինչքան վճարել, ում վճարել եւ ինչ հիմքով է գործել այդ արդարադատությունը, ով է որոշել այդ գումարի չափը, արդյոք վճարել է, հասկանում եք, դա էլ կա։ Մենք չգիտենք, մենք ուղղակի տենում ենք, որ ոչ մեկ չի ենթարկվել քերական պատասխանատվության։ Եվ որ ժողովուրդը հրապարակի վրա դիտում են մեծ տաբլոյի վրա քվեարկության արդյունքները եւ Բաբլոյանը կարդում էր, Նիկոլ Փաշինյանը ընտրվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ բոլորը արտասում էին, այդումներ ես։ Մենք արտասում էինք, որովհետեւ մենք գիտեինք, որ վերջ, արդարադատությանը մնաց աշված օրեր։ Տարիներ անցան, մենք դա չտեսանք։ Որոշակի մարդիկ ասում են, միգուցե ինչ-որ ցույց չեն տալի, որ Նիկոլ Փաշինյանը արդարադատություն իրականացրի։ Այս դեպքում հարց են տալիս շատ ներողություն։ Ռոբերտ Քոչարյանի հարցում Նիկոլ Փաշինյանը կարողացավ փորձ կատարել արդարադատություն իրականացրել տարավ Ռոբերտ Քոչարյանի կողմից ցակը, այսպես ասած, այն դեպքում, երբ որ մեծ ռուսական կայսրությունը ընդդուպ, ասում է բաստող։ Իսկ խոսքի օրինակով օրինակ բերենք Վովայի արշակի, Նիկոլ Փաշինյանը չի կարողանում տանի կողքի ցակը կամ Վովայի արշակի փեսուն այդ քաղաքապետ Քոչեցալի, որ այդ խաղաղ ցույցերի ժամանակ դու բինկեքով ջարդությանը ծեցում ես մարդկանց աչքի առաջ։ Բայց հետագայում հայտարարություններ, հիշում եմ այդ կադրերը, այդ մասին առիթ ունեցել ենք բարձրաձայնելու, բայց հետագայում նաև մյուս կողմից հնչեց, մենք տեսանք մյուս կողմի նաև պատասխանին ծանոթացանք։ Այսինքն մենք հոգեկան հիվանդ էինք եւ massայական տեսքով էինք տարապում, այսինքն ինչ անցավ։ Մարդը դուբիկին առած ընկել է երեխեքին, ժողովրդին ապանը կոտորում Երևանի փողոցի վրա։ Ես դուպեք եմ վեկալ եմ, գնամ կագնեմ դատախազության դեմը, այդ պետի դա, գխամ որ դատախազը դուզ գտա տամ կլխի, դա հասակազնի բացակայություն կդիտվի, հաս եմ տալի ձեզ գայան է։ Իստե ում կլավորին է կտատեն, իշկ են կելական որիսս մեջ իշկան հոտվասկան կտանեն պային վզին։ Չգիտեմ, մարնա վաճառություն, բակախասում են նույն երևույթնա, այս դեպքում բացի քաղաքապետը եղբայրը մյուսը, չէ՞, Երևանի փողոցի վրա դիմագներով մարդկանց ծեցում էին անչափահաս երեխաների ընդհուպ, նույն հարցը ձեզ եմ տալի, կանգնեմ դատախազության դեմը, դատախազը դուրս գա, այդ նույն պիտեն տան դատախազի կախին, քրտերը ի՞նչ անելու։ Պարոն Ղուկասյան, դուք հիշեցիք, թե ինչ էր տեղի ունեցել փաստորեն 2018-ի անգամ ներողություն գանե ջան, բայց ես էլ այդ դեպքեր չեմ հիշել, ես չեմ հիշել Էլեկտրիկ Երևան, ես չեմ հիշել Սարի թաղ, այս Սարի թաղի տեսարանները, որ նայում ես ոստիկանները, այդ նույն հայտ տեսանյութերը ոստիկանական գործողություններով, ոնց որ են, ինչ ասեմ, արաբա-իսրայելական պալեստինային գազայի հատված լինի, արաբները մտածել են եվրեների թաղամաս կամ ճշտակառակա, ոնց որ մենք դե տարբեր ազգերի բան բախվում ենք տեսնում, հա, էլ լիմոն կա, էլ չգիտեմ դիմշաշ կա, էլ ես իմի փաստ կադրերով էլ երեխու աշկը տվին թափին, Երանոսյան լովային ֆիքսեցին մարտական նռնակը ձեռքում, իսկ ուր է հիմա լովա Երանոսյանը, իսկ որտեղ է հիմա, ինչպես սանատորիա երևի, չէ՞ գիտեմ ուր է, բայց ոչ մի բանի մեջ հասակազմ գործություն չուներ, պարս տեսանյութով ամեկ պլուսի տեսանյութի մեջ Երևումա Էլեկտրիկ Երևանի ժամանակ անձամբ եմ ես հաղորդումը ներկայացել, որ 7-րդ մարտյան 5 ավակյան աշոտը փողոցի մեջ տեղում Թումանյան փողոցի վրա ծեցումա երիտասարդին, քաղաքացիական շուրջ 7-ի պետը ի՞նչ գործ ունի վաբշե տեղ, ոչ մի բանով հաճո քչական ծառայություն կոչեցանը, ոչ մի գործողություն չարեց, այդ թղթերը բուժում են փաստորեն փուտք եւ ընկեր Սասուն Խաչատանը նստել է դրանց վրեն։ Բայց միջերից աղացած Բադրջանը ավելի օգտակար է թուտքի բուժման համար, դա պետք է փոխանցել Սասուն Խաչատանին, հանի է թղթերը հետուկի տակից, եղբայր, ես սկսի նորմալ գործել անել։ Ձեր կարծիքով ի՞նչն է կապում Սասուն Խաչատրյանի ձեռքերը, որ նաև վերջով չի կարողանում փաստորեն հաշվակերությունն է կապում Սասուն Խաչատրյանի ձեռքերը, ուրիշ բան ես չեմ տեսնում այդտեղ,
Իսկ ասում Խաչատրյանը գեր ազնիվ ազնվորությունը եւ ուզում է քաղաքական պատասխանատվության ենթարկի, օրինակ Մասսեցի քաղաքապետին, Արշակ Հակոբյանին, Ավագյան Աշոտին, Վովա Գասպարյանին, Աղվան Հովսեփյանին եւ Նիկոլ Փաշյանը թուրքի տարի ու դիմում գրի Գրայաստոլ։ Ասի գիտեք հայերի ժողովուրդ, ես ուզում եմ քաղաքական պատասխանատվության ենթարկել այս տակակներին, որոնք ոչ խաղացել են հազարավոր մարդկանց ճակատագրերից, բայց որտեղ բանրապետության վարչապետը թուրքի տալի։ Ես էլ պարզապես ազնվորություն եմ, մեր դիմում մեր թուրք կգնեմ գրավ։ Բայց ոչ, մենք դա չենք տեսնում։ Այլ թակարակը Սասու Խաչատրյանը փորձում է ամեն ինչ անել, եղած քրական գործերներ ավելի կասկածած անել, ոչ ու կալմեջանել եւ ես ասած ասել բայց ճանապարհ, իսկ աշխատելով համակարգում ես համոզված եմ, դառնում են մի դեպքում, երբ որ լապել ես, Սատնովայ ասած դիպունքը լապումին, այն որ լապած չլի, ինքդ ես բան չի անի, բայց ինքը լապել է, չգիտեմ ինչքան, բայց լապել է։ Այսինքն խորհուրդ էիք տալիս Սասուն Խաչատրյանը գնար Արթուր Վանեցյանի ճանապարով։ Արթուր Վանեցյանին բերեք, մենք տարանջատենք, մենք դեսել չհասկացանք, թե Արթուր Վանեցյանը խի գնաց, բայց նրա մեջ չխոսած պատրիոտիզմը, դա լրիվ ուրիշ բան է, հերոսահաղորդում է Արթուր Վանեցյանը, դա լրիվ ուրիշ ծիածանի գույն է։ Մոտավորապես բացը չէ, այստեղ մենք զուտ պիտի մենք խոսում ենք պարտքեշ մարդու մասին, հա, որովհետև Արթուր Վանեցյանի եպ տարբերակը լրիվ ուրիշ էր։ Նա սկզբից դավաճանեց ճամբարին, հասկացավ մի դավաճանությունը, նա անցավ ժողովրդի կողմը, բայց հիմա ժողովրդի կողմից խի անցավ նորից նախիների կողմը, մի հատ էլ ասում է հայ մարդու ձեռքից տուն կխլել, բայց թե այդ տունը այրան գնով է առած, այդ տունը պետությունը թալանելով է առած, այդ տունը մարդկային ճակատագրեր կեղեքելով է առած, բայց ինչ ասենք, ասենք բարով վայել է, զգասպանամ, ովա Մալումետի տունը, որը մարդուն խափիր քսի ձեռքից մեկալած, այդ տունը Արթուր Վանեցյանի մտածելակերպը։ Պարոն Ղուկասյան, ձեր կարծիքով որն է հիմնական պատճառը, որ փաստորեն նախկին հայտնի կարկառուն այդ դեմքերը փաստորեն խնայվում են, անուններ տվեցիք, փաստորեն շեշտեցիք կոնկրետ անուններ, Վլադիմիր Գասպարյան, Արշակ Հակոբյան եւ բաղուն։ Շա, գումար, գումար, միայն գումար, միայն կորոպցիոն ռիսկեր, ուրիշ խնայելու բան ես չեմ տեսնում։ Մենակ հիմա ինձ լսող, չգիտեմ, հերոսադիտող ասեմ, ռադիոլսող ասեմ, ուղղակի օկտատեր ասեմ, այդ մարդը Թոմիացյան հարց տա, հա, լավ, ինչքան էլ ինքը սիրում է, պաշտում է, ասես Նիկոլի նկարը դրել է դեմը, մոմը վառում է, խնկարկություն էլ անում է, Վազգեն Առաջնյանի նկարի կողմից սենց միասին դրված է, միա Թոմիացյան հարց տա, երկու տարուց ավել ժամանակ անցել, այդ մարդկային ականքներից ո՞ն մեկն է ենթարկել քերական պատասխանատվություն։ Թող չասեն համբերենք, բրծավ, մարդ համբերում է դեմի 6 ամիսը, մարդուն դատելու համար հարկավոր է 6 ամիս։ Մենք ունենք քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, ԱԱՍ-ի քնչական, չգիտեմ, այդտեղ աշխատում են հազարավոր քնիչներ, հարյուրավոր, որ բոլորին ձեզ մի հատ գումար է ցել, մի հատ կոնկրետ թիվ անում, այդ քնիչների վրա եթե ամեն մեկին հազարավոր ինչ որ մի հատ հանրապետականի գործ, հա, դավաղուց ավարտել էր Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, կարմ ազգային ժողովի տանգմից ասում է, գիտեք ինչ, մեկ փաստաթուղթ դեպքում ազգային ժողովի պատգամավոր էս ինչ որ մեկին կլանավորելու համար 15 միլիոն դոլարի գործով։ Խոսքը Արամ Հարությունյանի մասին է։ Արամը սահմանը հատում է։ Իսկ ինչպես է հատում։ Իսկ ինչպես է հատում սահմանը Արամ Հարությունյանը եւ նրան։ Ասում է ճանապարհ։ Ո՞վ է։ Ինչպես դատավոր Ուզունյանը։ Դուք մոռացաք դատավոր Ուզունյանի դեպքում, երբ որ նորից սահմանը հատում են, մարդու չամադանի մեջ գտել էին զինամթերքով MVD-ի աշխատողները, զանգի ասել էին դատավոր Ուզունյանը սահմանը հատում է, ի՞նչ անենք միլպետը, մոտը զինամթերք, ասել էին թողեք թոթռնի, բլազկող դատախազը, դրտասին ռոզիսկ դատավոր Ուզունյանին, պետում են դրեք գժիտեր։ Քանի որ ինչ-ինչ պատճառներով դուք տևական ժամանակ արդեն գտնվում եք արտերկրում, ես ուզում եմ մեջ բերել բոլորովին վերջերս սկանդալային թեմա դարձած հայտնի մի պատմության առադարնալ, երբ որ քաղաքական գործիչների դեմքով հայտարարություն արվեց այն մասին, որ սփյուռքահայերը եւ այն հայերը, ովքեր փաստորեն Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս են հաստատվել եւ ապրել, ես փորձեմ ավելի կորեկտ ձևակերպել միտքս, մի փոր հացի համար նրանք փաստորեն տեղավորվել են Սփյուռքում Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Ես այս առիթ
հաղորդը եւս ուզում եմ օգտագործեն եւ եւս մեկ անգամ դուք բաց էիք փակագծեր, եթե ինչու եք դուք այսօր գտնվում կոնկրետ Հայաստանի Հանրապետությունից դուրս, ինչն է պատճառը, ինչի հետ կապված եւ այդ մեկնաբանության հետ կապված դուք ինչ կասեք? Ես հասկացա, կոնկրետ ում մասին է խոսքը, դա վերաբերում է Խանում Նայրային, պատգամավոր։ Ես ինձ մի շատ հարազատ մարդու խոստվեցի, որ այլևս սուր քննադատության չեմ ենթարկի Նայրա Խանումին, որովհետև իմ առաջին քննադատությունը բավականին սուր է եղել, օրեր անց նա հանդես եկավ հայտարարությամբ և ներողություն խնդրեց Սփյուռքից, չնայած ինչի տաղել, հետո ինչի յուղել, այդտեղ ես չհասկացա։ Եթե ես վերցնեմ միայն իմ ճակատագիրը, ինչու ես հեռացա Հայաստանի Հանրապետությունից, ես հեռացա, որովհետև Հայաստանի Հանրապետությունում չկար այդ պահի դուրսամ ոչ մի արդարադատություն և կոնկրետ վտանգված էր ոչ թե իմ կյանք, իմ կյանքի վրա ես հետ կար, այլ իմ ծնողի կյանքը։ Ինչու պարոն Ղուկասյան, որին որ հոկտեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցները այդ ժամանակվա մինիստր Լովա Գասպարյանի հրամանով առևանգեցին 62 տարեկան երկրորդ կարգի հաշվարդամ կնոջը, առևանգելով հանդերձ 4 ժամ պահել էին ոստիկանական մեքենայի մեջ, պատուհանները բարձրացված, ստեղծելով ամենաանմարդկային բնապայմանները։ Այդ գործը ևս եղավ ցածկադպոց Վահրամ Շահինյանի թեթև ձեռքով, ապա մեր արգաժան Սասուն Խաչատրյանի։ Եվ չեք փորձել, ոչ մեկ չենթարկվեց քրեական պատասխանատվության։ Այդ քննիչը Գևորգյան Ռաֆայել, որը հիմա դատախազա Կոտայքի մարզում, նա պիտի վաղուց ենթարկվածներ քրեական պատասխանատվության, որովհետև գործը ամբողջովին Ալասերեց ինքը և Ղարամանյանը իր վարության պետը, հետո դա փոխացվեց Քնիչ Բեկոյանին։ Գևորգյան Ռաֆոն գնաց դատախազ, իր մատուցած ծառայությունների դիմաց, իսկ Բեկոյան Գարիկը դարավ հատուկնչական ծառայության պետին առընթեր առանձին ստատուսով քնիչ, հասկանում եք պաշտոնի բարձրացում, և այսօր այդ նույն երևույթներն աշխատում են։ Այսինքն չեք փորձել Թավշյա Հայաստանում նոր իրողությունների պայմաններում, չեք փորձել վերականգնել արդարադատությունը, գուցե կհաղթեր այս անգամ։ Թավշյա Հայաստանում ես բազմաթիվ անգամ եմ փորձել վերագտնել, վերականգնել արդարությունը, իմ դեմ, իմ անձնական կյանքի հետ կապված նաև քրեական գործով, բայց արգաժան հատուկնչական ծառայությունը նորից եմ կրկնում, քանի որ փողալապել բառից բուն իմաստով ամեն կերպ այդ գործով փորձում են ստեղծել խոշնդոտներ, խոսքը վերաբերում է 622-1816 քրեական գործի։ Պարոն Ղուկասյան, իրականում ինչու եք ժամանակին, այսպես ասած, հա, ինչպես դուք եք բազում անգամներ նշել ձեր հրապարակումներում, հետապնդվել նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի, նրա վարորդ Արշակ Հակոբյանի կողմից, նրա մերձավոր շրջապատի կողմից, որն է եղել պատճառը, որ այսպես ասած լավագույն ոստիկան… Հասկացա հարցը, ես ուզում եմ պարզություն մտցնեմ, որովհետև շատ-շատերը գրում են «Էսին Վովայի դոգներ»։ Հենց այդպես, հա՞։ Այո։ Նախկին ռազմական ոստիկան եւ ուրեմն ռազմական ոստիկանության վարչության տարիների ընթացքում մենք գործ ենք ունեցել ռիֆ այլ Վովա Գասպարյանի հետ։ Մարդ, որը միշտ կանգնած է եղել իր աշխատողի կողքին։ Եվ ասում է, մարդ հոգի ունի տալու, պիտի լինի օբյեկտիվ։ Բայց եթե այդ մարդն եկավ նստավ MVD-ի մինիստր, և տեսավ այն ինչ որ կա, ինչ որ հնարավոր է կատարել և ինչ որ կատարվում է MVD-ում, մարդը չդիմացավ այդ փողի, այդ հարստության գայթակղությանը, և ընկնելով Արշակի նման 4 տասանի ծխական, գյուղի ծխական դպրոց ավարտած մարդու ուղեղի խելքի, սկսեց անել այն ինչ որ ընդհելադրում էր իր վարորդը Արշակ Հակոբյանը, հիմա կարող է զարմանալ, բայց դա փաստ է։ Եվ Արշակ Հակոբյանը 6 տարի շարունակ, մեր հարգաժան չեկիստները կհաստատեն դա, եղել է Երևան քաղաքի թիվ 1 դեղ ծրողը,
ոստիկանական մեքենայով, ոստիկանության աշխատողների միջոցով։ Պատասխանատու հայտարարություն չէ կանոն, պարոն Ղուկասյան։ Պատասխանը ամբողջովին պատասխանատու հայտարարություն, թե ոչ մի մտիլով կա չկա։ Այո։ Այդ բոլոր փաստերը ես իմ ձեռքով կանգնած էի Բաղրամյան 26-ի դեմը, երբ որ Գյորբեգյոր Աշոտ Կարապետյան ասում էր այդ դիսկերը դադարեն, եւ ոչ մի լրագրող Հայաստանի Հանրապետության մեջ այն ժամանակ 2014 թվականին չթակացավ դրանք լուսաբանել։ Այդ թվում նաև այն հայտնի խոստանգման դեպքը, որը որ դուք տվեցիք եւ գնաց եթեր, բոլորս ես միած դրեցին բոլոր հերոսալիքներով, բայց ժամանակ ու էիք արգելի լրագրողներ, այդ ամենը դիսկերի մեջ էր, այդ դիսկերի պատճառով եղավ ապուրինի խուզարկում իմ տան մեջ եւ այդ դիսկերը տարան, տարան իմ տրից, այդ դրա հիման վրա նախագահի վերահսկողական ծառայության պետ Օֆսեփյանը դիմեց Գորիկին, Գուրգենիչ ոչ բարով, Գյորբեգյորնա, եկան մտան արշակի տունը եւ իրականացեցին այդ խուզարկությունը, որ ժամանակ հայտնաբերվեց այն, ինչի մասին ես գրավոր ուղարկել եմ այսօրվա Գյոզալմ ազգի պետին ու անհամբերս ասում եմ պատասխանին, թե ինչ պատասխանակալու, վերջիվերջո Աշխան Հակոբյանի մեղքը այդ ժամանակ ապացուցել էր, թե ոչ, գտնվել էին կեղզգայի մեքենաներ, թմրյանութեր, հասկանում եք, եւ այդքան միլիոնավոր դոլարներ այսօր Աշակ Հակոբյանի մեքենաների, հայ ավտոշուկան Երևանում, այդ թաղման սրահը, այդ բեզակալոնկենա, այդ ավտոս էա ավտոստայանքեն եւ այլն, բայց ասենք այդ օբյեկտները, որոնք որ աշկ են զառվում, այդ մարդ եղել է ընդամենը անվտանգության պետ, ստացել է արսեկան 350,000 դրամ աշխատավարձ։ Աշակ Հակոբյանի յուրաքանչյուր մեքենայի պետ համալանիշը, ես ուշ բան չեմ ասում, արժե 8 միլիոն դրամ։ Յուրաքանչյուրը, նրա յուրաքանչյուր ձեռքի հեռախոսը սկսում է $5,000-ից, հարց որտեղից։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մի հատ քնիչ չունի, որ կանչի Աշակ Հակոբյանը, ասի եղբայր, մի հատ հլարիքը, արի մենք ստեղ հասկանանք իրար, դու եղել ես ընդամենը ռուլ բռնող, ստացել ես այսքան աշխատավարձ, այս ամենը քեզ որտեղ, այդ թաղման սրահը, այս մի ավտոշուկան, այդ հազարավոր մեքենաները, այսքան բաները որտեղից, Աշակ, լավ, ստենամ, իհարկե դա ամենագայուշնիկ աշխատանքի ընդունելով նա չի արել, այդքան գայուշնիկ չկա Հայաստանի Հանրապետությունում, ինքը եղել է դեղ ցրող, եւ արդեն Ղուկասյանը լինելով ասոպիստ, այդ լեզվով ասեմ, ներսին անվտանգության աշխատող, որը որ կար ամեն ինչ հանդուրժի, բայց ոչ թմրանյութի տարածում կամ չգիտեմ այդ տիպի կոռուպցիա, բազմաթիվ անգամ մտել է իր վերադասի մոտ, հանձինս վսը կացվանի, ասել է, գիտեք ինչ ասենք, այսպիսի բաներ ապան կատարվում, մարդը գայուշնիկ ընդունում աշխատանքի, վերցնում է $20,000, 42 օր հետո գայուշնիկն ազատվում աշխատանքից, հետո էլ գայուշնիկը գալիս է այդ ասոպի դեմը մոտենում, ասում է, պարոն Ղուկասյան ինձ օգնեք, ասեմ, հարգելիս, պարոն Ղուկասյանը քեզ գործին թողողն էլի, թող վերցնողն էր, քո ծանոթն էր, ինչ եք ուզում վերջիվերջո դու պարոն Ղուկասյանից, ասում դուք իր հետ մոտիկ եք ոստիկանապետի, մտեք ասեք, չգիտեմ, վարկեն վեկալ է, փողը տվել եմ Արշակին, աշխատել եմ 42 եւ անհիմն ես ազատվել եմ, մտում ես ասում ես, ովան ասում է, այդ թմի դեմ ես աշխատում, դե հիմա արի, ասիքա մարդ ընկնում է երկու քարիալանքը, ուզում եք ասել պարոն Ղուկասյան, այդ գայշտիկին ասա, թող գնա աշխատի, բայց հետո չներեղանա, այդ դուք գայշտիկի դերը գնաք աշխատեք, գիտեք տարնակը ո՞նն է, որ ոչ մի լրագող չի հարցնում, նույն Նիկոլ Փաշինյանին, ասի հարգելիս, այսքան բաներ է ասվում, այսինքն ինչ է Աշակ Հակոբյանը, Աշակի Փեսե, Ովա Գասպարյան, Արման Հովսեփյան ազատության մեջ, եթե դուք ասում եք չկան փաստեր, այն Գյորբեգյոր Վարդան Ղուկասյանը փաստերը խրկել է ՀԿԾ-ի ընթացքում, չի ապահովում ՀԿԾ-ը, այստեղ վախ չկա, հասկանեք, ասենք դուք ուզում եք ասեք, որ Աշակ Հակոբյանը, Ովա Գասպարյանը ավելի հզոր կերպար են, քան Ռոբերտ Քոչարյանը, ինչի ասի, կամ Աշակի Փեսեն, դե գուցե ավելի հզոր են, գուցե ավելի հզոր են, քան օրվա իշխանությունները, օրվա պատասխանատուները, գուցե ավելի հզոր են նրանք, դեմն մի քիչ խոտ օտանեն դեմներ, ու տենի, ասենք ի՞նչ ասեմ ես, ո՞նց կարա դու ես իշխանության գլուխ ունես թույլ, հակասությունները ո՞ր, ես չեմ կարող պատկերացնել, որտեղ փնտրել հակասությունները, եւ ես հակասությունները տենում եմ միայն ֆինանսական կորցակների մեջ, կոռուպցիոն ռիսկերի մեջ, եթե չկա կոռուպցիա,
պարոն Փաշանակազի, եթե ինձ բռնցեք կոռուպցիա վրա, կախեք։ Ես դեմ ուզում եմ կախեմ։ Ես ասում եմ եղբայր, դատեք։ Հաղորդումը տված է այս մարդկանց դեմ, դատեք։ Այսինքն Վովա Գասպարյանի խավորի տողու նշանակում ԱԱԾ-ի պետ։ Եվ ուզում եք որ լինի քրեական գործի ընթացք։ Բայց դեպքում ինչ բարեփոխումների մասին էին հայտարարում բարձրաձայնում օրվա իշխանությունները, իրավական, սոցիալական արդարության մասին էին բարձրաձայնում հայտարարություններ էին լսում ամենատարբեր ամբիոններից։ Ամենջան, իրավականը ո՞րն է, երբ այսօր Արշակի Թայֆը տերորիա ենթարկում Արեշ Թաղամասը։ Իրավականը ո՞րն է, որ իրավական պետությունը ներ Արշակը այսօր իր բիզնեսների վրա կայնած կլներ այդ լակոր լուկու դեներ կֆինանսավորեր, հա, ոչ թե կասեն թե սրան տանգեք, սրան եկնե, արեք են արեք, ու երբ որ Վարդան Ղուկասյանը խոսում է, սկսում են կրկնել Վարդան Ղուկասյանի անձնակազմը, ուզում հատուկ ուղում ուղարկեմ Արշակ Հակոբյանին։ Իմ անձնականին կպնելով դուք ինչ չեք նրեցնելու, կամ ոչ թե դուք դուրից վաբշե չես նրեցնելու։ Այդ թեման ացի, Վարդան Ղուկասյանի անձնական թեման ացի, վեր դաս բարվավ։ Մտավախություններ չունեք, պարոն Ղուկասյան։ Դա ասեք, ինձ չեն առնելու, ասեք։ Մտավախություններ այնուամենայնիվ չունեք, քանի որ չպետք է մոռանանք այն հանգամանքը, որ գործ ունենք ֆինանսական մեծ ռեսուրսներ ունեցող և բազում տարատեսակ կապեր ունեցող մի շրջանակի հետ, ովքեր այսօր փաստնային է, որ կարողանում են ոտքերի վրա ամուր մնալ և փաստորեն խնայվում են։ Ես մտավախություն չեմ ունեցել անգամ այն ժամանակ, երբ որ իրանք պաշտոնի էին։ Հասկանում եք։ 2014 թվականին իրանք պաշտոնի էին։ Իրանքյաստանը նստած չէին։ Ես այդ ժամանակ անգամ մտավախություն չունեցա ու դու դեմ դուրս եկա, չնայած իմ դեմ սարկեցին եւ տարան դատեցին։ Բայց ստեղ այլևս դա դանդել հնարավոր չի։ Ոչ դատեն, ոչինչ չգիտեմ, դեռ գա փախասնել եւ վալլան։ Ես յուրաքանչյուր նմանատիպ այդ սպիտակնացկիներով, սպիտակոշիկներով ու այդ նման մտածելակերպով մարդու սերը կփոխեմ հաշված ռոպեների ընթացքում։ Պարոն Ղուկասյան, ինչպես հաղթահարել Հայաստանում խոշտանգման հետևանքները, մենք շատ լավ գիտենք, որ խոշտանգման հայտնի տեսանյութի հրապարակումից հետո Հայաստանում բավականին աղմուկ բարձրացավ, այդ մասին խոսվեց լրատվամիջոցներով, տեսանյութի հրապարակմանը հաջորդեցին կոնկրետ զարգացումներ, իսկ ընդամենը մի քանի օր հետո այդ գործով տեղի ունենալու սկսվելու է դատավարությունը, մի քանի օրից կայանալու է առաջին դատական նիստը, կոնկրետ դուք ինչ սպասումներ ունեք այս դեպքի հետ կապված և ինչ եք կարծում, արդյոք հաղթելու է արդարադատությունը, թե ոչ, գոնե այս պարագայում ձեր մեկնաբանությունը կխնդրեի։ Կայան է ջան, ասեմ ավելին, որ ընդեղ մեղադրանք էր դեմից առաջադրված 4 հոգու, հիմա երկուսին ալանքից հանելա, ընգեր Սասունը, Նարուսկն բուդուգավարից, Տավարիր Սասուն, և թողելա 2 հոգու, մեկ։ Այդ մարդը ենթարկելա խոշտակման, չիշտ է, մենք դա տեսանք, որ ենթարկելա խոշտակման, բայց մարդը միջեց մախի է բերդում։ Որ քրեական գործով այդ մարդը ենթարկվել խոշտակման, որով են այդ խոշտակման հիման վրա այդ մարդուց ապացուցները քաղել և դրանով դատել, ինչ է այդ մարդը բերդում ալ։ Այդքան իրավապաշտպան կազմակերպություններ կային, ճիշտ դկան ավելի շուտ, որոնք որ ես ուղղակի նաև ուզում եմ դիմել օտարերկրյա դեսպաններին և այդ USAID-ի, Եվրոմիության գրասենյակ, բոլորին, դուք այդ որդերին է, ճիճուներին է, պարազիտներին, որոնք որ հանդես են գալիս որպես իրավապաշտպան կազմակերպություն, սկսենք հենց լափել են Լարիսա Ալավերդյանից։ Բայց դու չեք ասում, ինքդ է ջան, բան այս մի գործի հետքով գնացել է մինչև վերջ։ Լարիսա Ալավերդյան, դու անգամ իմ մոր գործով Սուսանա Ղազարյանի առևանգման մտան գործարքի մեջ Վովա Գասպարյանի հետ, չգիտեմ ինչքան վեկալար, ոնց վեկալար և այլն, և հրաժարվեցի դիմել եվրոպական դատարան։ Բայց մի հատ գնացիք այդ մարդու հետևից դրան, բերդում տեսակ, ասիք եղբայր, քեզ վերջ չէ, իմ չի համար են դատե, որ գործով են դատե, մի պահանջեցիք, որ այդ մարդուն ազատ արձակեն, բաց թողնեն, չէ որ այդ բռությամբ ձեռք բերված ապացուցները ապացուց չեն այլևս։ Այդքան իրավապաշտպան կա, դուք տեսակ, որ մեկը մի 7 օրից ավել այդ մարդու մասին խոսել և հետևից գնային, օգուտ չկա մեջը, գնա ինչ անեն։ Իդեպ նկատենք, որ սորոսական թևը, որ հայտնի է, թե այսօր Հայաստանում որքան ակտիվ է, հա, իր գործունեությունը ծավալում և իրականացնում, նրանք ևս հաճախակի
չեն զլանում հայտարարություններ անել, որ պայքարում են հանուն արդարության, պայքարում են կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, են անողոք պայքար ծավալում մարդու իրավունքների ոտնահարման ինստիտուտի դեմ։ Հիմա ձեր կարծիքով ինչպես եք գնահատում նաև սորոսականների կեցվածքը կոնկրետ այս հայտնի խոշտանգման տեսանյութի հետ կապված նրանց։ Ես մի բան ասեմ, կարող դուք ինչ հավատաք, ես այդ սորոսական գրասենյակով բացարձակապես հետաքրքրված չեմ։ Այդ այդքան ասեմ, այս սորոս, այս չոփակը հայեր եղել ա, այդ հնավոշուն գրասենյակը, այդ գիտեմ ռոբիկի ժամանակ է դա եղել ինձների, բայց ադեկվատ, մատեկվատ, ոչ ադեկվատ հիստերիկ եւ այլն, բայց ինչի դրանք չեն գնում այն ժամանակի անց հետո կպատրեմ դրա դեմը, հարց եմ ուզում տալ։ Ամեն դեպքում հասկանալի, հասկանում եմ պարոն Ղուկասյան, բայց սորոսականից մենք ունենք նաեւ մերը հայկական իրավապաշտպան կազմակերպություններ, դրանք ու՞ր են, ինչի մենք դրանց ասենք չենք տեսնում։ Պարոն Ղուկասյան, ամեն դեպքում, եթե ամփոփենք մեր զրույցը, ձեր կարծիքով օրվա իշխանությունները ուր են գնալու այս տեմպով, այս ձեռագրաբանությամբ և հայտարարած այս խաղի կանոններով այսօրվա, ձեր կարծիքով ինչ է լինելու հանրագումարում այս ամենի։ Կարեն ջան, դուք նորից ուզում եք սարքել Բայղուշ։ Ոչ, ամենևին չունեմ նման մտադրություն։ Բայղուշություն արեցի նախկին ոստիկանապետի վրով, հա, ասենք կան նախկին ռազմական ոստիկանության պետի վրով, եկար ժամանակը դա իրականացավ։ Այսօր մեր իշխանությունը, ինձ թվում է, այսօր մեր իշխանությունները ոնց որ ցեց ընկել են մի հատ մութ սենյակ, դա ամենալավագույն դեպքում, որից դուրս գալու երկը չեն կարող գտնել, բայց ձեռները կա պատարել, որ կարան վարեն և տինը դուրը որտեղ ա։ Ես հիմա չեմ կարող հասկանամ, սա ինչ խաղ ա, սա ինչ շախմատային կոմբինացիա ա, ես ինքս շախմատիշ չեմ, ես միշտ եղել եմ պարզ ճակատով, որ ասում եմ լաբավոյ, գնացել եմ և հարձակման և լաբավոյ բանը պաշտպանվել եմ, բայց ստեղ մենք տեսնում ենք սենց լուրջ շախմատային խաղ, հա, այն արքայադուստը ձյանան ասենք ինչ-որ X պետությունից ա ելույթ ունենում, ինչ-որ բաներ ասում, ես մյուսը ոչմ կագեբեյում աշխատում է ուժայինների վրա, ոչմ կուրատոր, ոչ մի կադր չի ազատվել համակարգից, այն ուժայիններում, որոնք որ կան, մարդ չի հասկանում, ինչ ա կատարվում երկրի հետ, ուրա գնում ես երկիրը, ինչենու ուր են ուզում տանեն, մենք չենք տեսնում այդ արդարադատությունը, մենք չենք տեսնում այդ լուստրացիան, մենք չենք տեսնում այդ վեյթինգ մեյթինգը դատավորների, մենք դա չենք տեսնում, չի կավոլով հետև դա, մենք չենք տեսնում արդարադատություն, այդ շատ լավավոր ասվալտում են ճանապարհներ, բայց ժողովուրդը արդարադատության ծարավ ունի, են որ ֆիլմերը որ նայում ենք, հա, ոչ մի գլադիատորական ասում նարոտ ժաժդիտ զրելիշ, այդ չկա։ Պարոն Ղուկասյան, բայց նորից եթե մենք անդրադառնալու լինենք վարչապետ Փաշինյանի հայտարարություններին, չնայած այդ մասին մենք էլ առիթ ունեցել ենք խոսելու, բայց նա նորից վերջին իր ելույթներից մեկում ասեց, որ մուկն էլ եթե անգամ վերջից գա, միևնույն է ձեզ չի փրկելու և որ բոլորը հատ-հատ պատասխան եք տալու և չեք պլստալու։ Միգուցե ժամանակ է դեռ նորից պետք իշխանությունների։ Ոչ Ադամ ենք, ոչ էլ չգիտեմ, ընդ Ադամ Ռադիլ, Իսակա, Իսակ Ռադիլ, չգիտեմ եւ այլն, որ ըստ Աստվածաշնչի ապրեն 760 տարի, 920 տարի, հա, ոչ մեկ այդքան չի ապրելու, մեր կյանքի միջի տևողությունը կազմում է 50 տարի, ինձ բարով խելք, եթե այդքան ապրենք, այսինքն Նիկոլ Փաշյանը ասեք ի՞նչ ուզում, 10 սրոկ ընտրի, 11-րդ սրոկի վերջում, որ Արշակի փեսուն գնան կալավավոր է 58 տարեկան հասակում, մարդկանց պիտարվ ծեցելու համար, դրսեն հասակողության վաղեմության ժամկետն անցել, դե այսինքն ստաց տաղտակ են ծեցում, եվ ասում է հիվանդին տեղաշորի մեջ են բուժում, ճակերտների մեջ, երող տարին ենք մտնում, և շատ հիվանդներ կան, ովքեր բուժման կարիք ունեն ձեր կարծիքով, բնականաբար, Եվ մի հայտարարություն էլ արեցիք, որ իշխանությունների ձեռքին, իշխանականներից մեկի մոտ կա այդ
փաստորեն լապտերը, հա, ու մոտ է գտնվում ձեր կարծիքով այդ լապտերը, որ ասացիք կարող է։ Հա, Նիկոլ Փաշինյանի, որովհետև մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը դա մի անձնյակ կուսակցություն է։ Երկրորդ մարդը այնտեղ չկա, հա, ասենք, որի հետևից կարա ժողովուրդը գնա կամ մի ակուսակցությունը գնա, ասված մի արարծե, Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի բան, այդ կուսակցությունը հաշված րոպեների ընթացքում կլիկվիդացվի։ Բայց Նիկոլ Փաշինյանը միանձնյա կարող է լինել և դատախազ, և դատավոր, և քննիչ, և նախարար։ Նիկոլ Փաշինյանը չունի կադրեր, ես դրա մասին միշտ ասել եմ։ Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ Նիկոլ Փաշինյան լինի, բայց մենք ունենք պատմության մեջ մարդիկ, գիգանտներ, որոնք որ հազար տարի անցնի, իրանք կմնան լավ, վատ, հա, որպես ոնց որ Ալեքսանդր Մակեդոնացին, մինչև որ բոլորը գիտեն, նորմալ մարդիկ, ով եղել Ալեքսանդր Մակեդոնացին։ Եվ ինչքան էլ լավ լինի, վատ լինի, Ստալինի պես բայղուշա, սա շատ լավ բան, կադրի հրշայությունով։ Մենք չունենք այդ կադրերը։ Ինվեդի, ոչ մի կագեբեի, ոչ մի դիրեկտորը գյոզալը մի բանը պատանի, այդ մարսսկի անգամ բանակ չի ծառայել, հիմա ինչքան է, որ այնի բիլետը հանետ ընկսրել են, որ ոչ տեսեք ինքը բանակ, նա չի ծառայել բանակում, նա մտել է զբորնի պունկտ, զբորնի պունկտի դուրս եկել գնացել է իրանց տուն քնել է, երկու տարի հետո եկել մտել է բանկոմատ, թղթեր է հազել է, պեչատը զանգել են, ասել են բարև տղա ջան, գնա։ Եվ ոնց էլ որ հաշվում ես, 29 տարեկանում գնդապետ ոչ դառնալը, դա ֆանտաստիկայի ժանրից է։ Յուրի Գագարինը այդ տարիքում գնդապետ չէր ակամ։ Իսկ ես մարդը գնդապետ։ Այդ ու ես նայում եք, երկուս կադրերին, հակաց, մակաց, չգիտեմ, Եվալ, հասկանում եք։ Ես ուզում եմ, որ հաղթի ժողովուրդը։ Ես չեմ ուզում, որ հաղթի իմ քայլը, իմ քայլականները, ԲՀԿ, ԲՀԿ-ն այլևս գոյություն չունի։ Ես ուզում եմ հաղթի ժողովուրդը։ Ո՞վ այլևս գոյություն չունի, պարոն Ղուկասյան։ ԲՀԿ-ն մենք ինչ չկադարում ենք, հա՞։ Ինչու գոյություն չունի։ Նրանք ոտքի վրա են եւ շարունակում են, կարծես թե ինչ են շարունակում անել։ Դե ասացին, որ շարունակելու են իրենց պայքարը, նույնիսկ այսպես երթումներ եղան, որ պայքարելու են մինչև վերջ։ ԲՀԿ-ի առաջնորդի կողմից էլ նման հայտարարություն են տեսել։ Մենք բազմաթիվ անգամ ենք տեսել ԲՀԿ-ի երթումները, բազմաթիվ անգամ ենք տեսել այդ երթումներից հետ կանգնելը։ Եվ բազմաթիվ անգամ ենք տեսնում, թե առասարակ ինչ ուժ է դարձել ԲՀԿ-ը, հա, այդ երթման ուղղակի տեքստը, որ ասենք հրապարակեցին, այդ բան պրիսակը, դա հերիք է, որը ոչ սկսակցությունը փակեին դրան միած ոշնկաներով։ Այսինքն Բաղավաճ Հայաստանը դարավ խայտառակ Հայաստան կուսակցություն։ Քֆուրով դեպուտա դառնալը ո՞ն է։ Դե փաստորեն, բայց հերկվեց, ասացին, որ չի եղել նման բան։ Այդտեղ ձեռագիրներ ի՞։ Ասացին, որ իրենք չեն գրել, որ դա սարքած է, կարված է։ Բայց եթե մի րոպե, եթե իրենք հիմա նայեք, եթե ինձ մեղադրեն մի բանի մեջ, այն ասեն, սա դու ես, ու այդ թուղթանն են, ինչու՞ մենք թուղթ ցույց տանից։ Այո։ Ես գնամ ինչև է, ապացուցելու համար, որ այդ ձեռագիրը ինձ չի, անգամ կպահանջեմ դատա ձեռագրաբանական փորձականություն, ստորագրություն ով բանով ամեն ինչով։ Բախի չպահանջեցի։ Դե գուցե հետագայում։ Ինչու՞ մենք դատիկը տա այդ հինարկությանը ինձ զրպարտելու համար։ Այսինքն դուք Խաչի Սարգսյանը Իանյան նստել ոչ մի տեքստերը բանը գրել է, ստորագրել է, հա՞, մեմուարները ուտել է դարակի մեջ։ Այսինքն ուզում եք ասել, որ առաջիկա քաղաքական գործընթացներում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը անելիք չի ունենալու, պարոն Ղուկասյան, ձեր կարծիքով։ Բարգավաճ կամ Խայտառակ Հայաստան կուսակցությունը, գիտեք ինչ, ինքը ոնց է, ինչքան է, չէլի, չէլի, Արենջում, Կոտայքում ինքի ձայները կունենա։ Որովհետև այնտեղ ինքը ոչ մի կոնկրետ մարդկանց օգնել է, պետք է ծուրը նստել և դուզը խոսել, իրագործողություններ, նաև սպորտմենների ոչ մի շրջանում, բայց դա չի կարող լինել 15% կամ 17%, 5-7% կարող ասենք ապահովի կամատի պարլամենտորից։ Պարոն Ղուկասյան, դուք ասում եք, թե դա իրանք չեն, ո՞վ է Մաստերեզը։ Եվ մի վերջին հարց, մենք այդ հարցը հնչեցնում ենք պարբերաբար։ Ձեր կարծիքով ապագա, հա, քաղաքական գործընթացներում, խաղերում, այսպես ասած քաղաքական խաղերում հաղթելու է ֆինանսը, թե գաղափարը ձեր կարծիքով։ Շատ լավ հարց է։ Ես, եթե մենք ապավինենք
մաքուր արդարընտրություններին ոլը որ եղավ այս ընտրությունների ժամանակ, հա, ապա պիտի հաղթի գաղափարը, որովհետև ժողովուրդը այսօր կանգնած է շատ մեծ հիասթափության առաջ, ժողովուրդը հասկացավ, որ ինքը իր սպասումները չիրականացավ, ինքը սպասում էր ավելի, ինքը սպասում էր, որ Նուբարաշեն Երևան քրեակատարողական հիմնակության դռները բացվելու է, ու սենց Նաիրան աղջիկների հեզաչկում տալով այդ խոտանը լցելու էր այդ քրեակատարողական հիմնակներ, հա, Վարդաշեն, Երևան, Նուբարաշեն, բայց մենք տեսանք, որ ոչ, ոչ մեկ չմտավ բերդ. Եվ որ դեպքում Վարդան Ղուկասյանը կվերադառնա Հայաստան, քանի որ բոլորը մատնանշում են, ձեզ ճանաչողներն էլ գիտեն, որ դուք պրոֆեսիոնալ ոստիկան եք եղել համակարգում աշխատելու տարիներին, երբ որ Նիկոլ Փաշինյանը ինձ կնվիրի մի ZIL 66 մեքենայի կրուզավիկի մեջ լիքը կանդալ ու մի հատ ցուց տասի խնդրեմ գործեք, այս ժամանակ վերադառնանք։ Հիշեցնեմ մեր սիրելի հրեսարանին, որ մենք այսօր հեռախոսակապ ունեցանք ռազմական ոստիկանության նախկին աշխատակից Վարդան Ղուկասյանի հետ, շնորհակալ ենք պարոն Ղուկասյան մեր հարցերին պատասխանելու և ձեր կողմից տրված… Բախտուսում եք գիտեք, որ նա հազար անգամ ներողություն, որ Վարդան Ղուկասյանի վերջին աշխատանքի տեղն եղել է ոստիկանություն, բայց բոլորը ստիկ էլի գնում կպտում են ռազմական ոստիկանության, չեն այաս այդ հիմնակությունը միշև այսօր մնացել է իմ համար իմ ամենասիրելի ուժային կառույցներից մեկը, այսինքն ոչ թե մեկը, հենց այդպիսին ամենասիրելի։ Շատ լավ, պարոն Ղուկասյան, այո, շնորհակալ եմ հետաքրքիր պատասխանների համար, կարծում եմ դեռ առիթներ կունենանք ձեզ հետ զրուցելու և հետաքրքիր և նոր ու ուշագրավ բացահայտումների շարք ներկայացնելու համար, շնորհակալ եմ ձեզ, մնացեք խաղաղության։ Շնորհակալություն, մենք եւս շնորհակալ ենք, լավ եղեք և մնացեք խաղաղության, հաջողություն ձեզ, տեսնում ձեզ։